Երով պետք է նրանց հարվածենք, մյուս ասում է, որ պետք է նրանց ուղակի վառենք։ Դուք որոշեք, կարծիքները տարբեր են, եւ հիմա եւ մենք իրենց փոխանցում ենք այլևս ձեզ, ձեր դատի, եւ տալիս ենք ձեզ, ինչ ուզում եք իրենց հետ արեք։ Նոր դատը կենեք, սխալ ես, շուտ առաջ կնյուս։ Սիրելի գյումրեցիներ, ներկայանամ իմ անուն Ալեք Պողոսյանը, ես քաղբանտարկյալ եմ եղել, ընդամենը մի քանի ամիս առաջ եմ ազատվել, դատապարտվել եմ 2013 թվականի նոյեմբերի 5-ին Շանթի սկսած հերապողությանը մասնակցելու համար 4 տարի ժամկետով։ Հիմա ես ուզում եմ իմ կարծիքը ասեմ այս ամենի վերաբերյալ։ Հայաստանում տիրող վիճակի հիմնական պատճառը իմ կարծիքով նա է, որ Հայաստանը ղեկավարում են Ռուսաստանի դերածոները, ռուսական պետության գործակալները, այս մարդիկ բոլորը ռուսական պետության գործակալներ են, սրանք բոլորը ֆերմիակովներ են, ծառայում են ռուսական պետությանը։ Սրանք, ասեմ ավելի, սրանք ավելի վատն են, քան Բերմյակովը։ Բերմյակովը ընդամենը մի ընտանիք, Բերմյակովի գործողության արդյունքում մի ընտանիք զոհվում է, սրանց արդյունքում, սրանց գործողության արդյունքում 1 միլիոն ընտանիք է տուժվում, մի ամբողջ հայրենիք է տուժվում։ Եթե Բերմյակովը զինվոր են, սրանք ռուսական գործակալների, գեներալների, գնդապետների չիներով,